2001 առաջին օրը նախագահարայի Քարությունյանը դիմավորել է առաջնագծում հայրենիքի պաշտպանների հետ։ Տարվա առաջին օրը այս ուղղությամբ անակնկալներ չեն եղել, հրադադարի ռեժիմի խախտումներ չեն գրանցվել։ Ընդհանուր առմամբ խախտումներ չեն եղել, կրակոցներ չեն եղել այս ուղղություններում։ Հակառակորդը ընդհանուր փորձում է իրեն աշխուժ պահել, բայց մեր զինվորները նույնպես մեր դիրքերում եղել են զգոն, աշխույժ, ճիշտ է ամանոր չենք դիմավորել, բայց այն քաջությունը, այն ամանորի սկզբունքը, որ մենք ունենք, որ հաջորդ տարին պետք է մեր համար լինի հաջողությունների տարի, այդ սկզբունքով մարտական դիրքերում զգոն կանգնեցին։ Արդեն երկրորդ տարին էր, որ բանակում եմ անցկացնում նոր տարին, առաջի տարվանից շատ է տարբերվում, արդեն այն նշելը չկա, հիմնականում այնքան որ դիմավորեցինք ու մաղթեցինք, որ այսպիսի էլ նոր տարի չլինի, լինի միայն հաղթանակների նոր տարի։ Այս ուղղությունում պատերազմից հետո ծառայությունը շարունակում են նույն դիրքում, որտեղ ընդունել են Թշնամու առաջին հարվածը։ Հակառակ բոլոր ջանքերին 44 օր տևած պատերազմում հակառակորդը այստեղ չի կարողացել մետր անգամ առաջ շարժվել։ Դա նաև ավելի վաղ իրականացված դիրքերի կահավորման, ամրաշինական լրացուցիչ կառույցների կահավորման շնորհիվ։ Հյուրերի թվում նաև ռուս լրագրողներն են, իսկ երգչուհի Յուլիա Չիչերինան նաև նվեր ուներ դիրքապահների համար երաժշտական համարների տեսքով։ Տոնական օրերին առավել զգոն դիրքապահները շարունակում են ծառայությունը, պաշտպանության բանակի առաքելությունը պատերազմից հետո նույնն է, ինչ պատերազմից առաջ էր։ Պաշտպանության բանակը պատրաստ է մեր ժողովրդի անվտանգությունը մինչև վերջ պաշտպանելու։ Մեր զինվորները միշտ էլ դուխով են, ուղղակի հիմա, այսպես ասած, ավելի են գիտակցում իրենց գործը, իրենց ընկերների արածը, իրենց աղբերների արածը, ու հիմա մեր զինվորները արդեն և իրանց տեղ են ծառայում և իրանց ընկերների տեղ։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Պետրոսյան, օր